Այս արդում էր, որ իմ բարձյամը հիմնված է Եբրայեցի ստուղթի 10-րդ գլխում 19-ն 25-րդ համարներում վրա և չեզի բիդի գարդամ, ասվես կսաղթը խոսկի եղպայրներ, համարձագություն ունինք սուրբ տեղը մտնելու Հիսուսին արյունովը, այն նոր ու կենդանի ճամփորդը, որ հասավ մեզի վարագույրին մեջ են, որ է իր մարմինը։ Եվ մեծ քահանամը ունենալով Աստծո տանը վրա, մոտենանք ճշմարիտ սրտով, լեցուն հավատքով, սրտերնից չար խինջեն մաքրված ու մարմինից մաքուր չրով լվացված, անխախ պահենք հույսին թավանությունը, Վասնզի հավատարիմ է անիգա, որ խոստացավ, և իրարու հոգ տանին, սիրո և փարեգործության մղելով, և մեկ դեղ հավաքվիլը չթողում, ինչպես ոմանք սովորություն ունին, հավա մեկս մեկ հորդորենք ու այնչափ ավելի, որչափ այն օրվան մոտենալը գրես։ Սարի եղմայրը սամ Հիսուսի երկրորդ կանուստի վրայով, որ ուսադիկ որեգած չէ։ Ես ավագատ ուրախ եմ, որ դերը վերականցած չէ։ Եթե հայրուն տարի առատ եգած ուվար ես ոսկիրի չի լայի, և ես շատ կպապակին ժամանակ հագիտրագատյուն Աստուզու շամերգան, որ դերը պետ ենտուրին և դեր Հիսուս արիտք ու դա մեզ և մեր պարեգանները, որ զինք ընտեն և ոչ տարնան, որ դեսյան աղպագան որ են վերատարնան։ Եբրայեց մոց նամագը, որ ձեզի ծանոտ է, հածարիք մեկնապանություններ դիգալարե հին գդագարանի վրայով, թե ինչպես հին ուղթը թարստյարակ եղան և հստակ որ են կպածադրե աստվածային գարկատություններ։ Մեզ զանոտ է, թե ինչպես շատ պաներ խորորդը բատկերներ են հիմ գդագարանի մեջ և աստվածային բադրաստություն Քրիստոսի սկանջելի հայտնվելու համար։ Մարկարեներ մարկարյացան, աստու դարբեր ձարաներ, սկանջելի մեկնապանություններ դվիտ, բացադություններ, մեր միրոջ, պատմագան, հայտնության այան։ Որով մեր դրամատության դակ տրված է աստվածային ջոխ օրդություններ, սորվելու, ընդգրելու և այնիսի միջակը, որ ստանակ, կնգատվի սուրկրային միջակ զինք պարավորիվու համար։ Պարզապանենք կարկու ճշմարտություն է, ինհված Եբրայեցոց վրակ, ին կդագարան են արդված, արնենք տաբանակը, վարագույրը, սիմբոլ մներ, թասմը, որ զադազ էր մարդս աստուծմ է, ուներ լայն թուր, չորս չուներու վրա եցած, որ գրավիրեր ժողորդ, որ աստուծում կար։ Աստվածային բատկանը շատստագ է միշտ, գրավեր է մարդության, որդերի աստվածքա։ Եվ այդ ուտյան ամեն դեսակ պան մեր դրամատության դակ տրածի աստված, որպես գրնանք իրենք ալ։ Դավանագի թուրսի մասը գներգայացն է ժողորդը, որ աստուծմ է հերու գավրել, իսկ ներսը աստուծո ժողորդը եղած է։ Որչապ թշվաղթությունը, որ այսօր միլիոնավորներ միսկոմը գավրիմ, աստուծմ է հերու, չեն հվավագիր աստուզանքին, չեն ընդուներ զինքը, չեն ընդվատարնա, որ անստեղջիչն է և մարդկության միակ վրգիչը, միակ ինք է, որ գրնա գյանքի նշանագություն դա, մնացածը բոլոր արվեստական է, ժամանագավոր է։
Աշտարակը աստվածային լույս կներկայացներ։ Հացը Աստծո կողմէ մեզի դրված գյանք։ Ուրեմն ամբոպելով, այն որ Քրիստոսը ընդունած է գեպատկանի Աստծո և կանչված է զիկ փառավորող և զիկ հագեցնող գյանքի իրեն հետ ավետ հարաբերություն ունենալով, և 19-րդ համարը գսե Աստծո զավակներ եղած եղբայրներ համարձակությունն իմ սուրբ տեղը մտնելու, որևէ մեկը այդ համարձակությունը չի գտնվում, նույնիսկ 5 դակարանի մեջ կահանայեվեդը վախով թողով դարի մեկ անգամ սրբություն սրբության սկմոդենա, անալ նախ իրեն համար պետք է որ խոստումանություններ զոհմանուցաներ, բայց այս ինչ մեծ շնորհք է, որ Աստված կատարած է, որ այսօր ձուրբ եւ ես համարձակություն ունենք Աստծո ներկայությամբ մեզ մտնելու. Այս առանձնահատկությունն է, այս շնորհք է, իր սիրուն արդյունքն է, ուրախանանք, ներշնչվին, փառք տանք իրեն, հալելույաները ասենք իրեն, այս սքանչելի գարգատության համար։ Վստահ եթե Քրիստոսով է փրկությունը, անհեղինակ ճշմարիտ ճամփորդ, և որով գհրավիր է, որ Աստծո հետ սեր հարաբերություն ունենանք, այդ հարաբերության մեջ կա սորվիլ, կաստյարակվիլ, աջիլ, հասուննալ, քրիստոնյան գյանքը աջո գյանք է, հասուննալ ենթադրել է, և այդ դարձյալ շնորհք է Աստվածային, որ մեզի հասցուցած է հոգևոր ճշմարտությունը, որով գրնան կաստյարակվիլ, սորվիլ, ըմբռնել, հասկնալ և ապրիլ, Եվ ադոր պանալին աղոտն է, համարձակությունն այն մոտենալու ինչ կրիշանակ է, աղոտ է, Աստուծո է հարաբերել։ Աղոտը պանալին է առողջ և աղտական և գլխադուր կյանք երնանով։ Աղոտը Աստծո հետ խոսիլ է, աղոտը Աստծո մտիկեն է, աղոտը Աստծո հետ խորհրդակցիլ է, աղոտը Աստծո հասնիլ է, աղոտը Աստծո մոլեցվիլ է։ Այդ միջոցով մենք իր բնության հաղորդագից կլանք։ Մարտին Լութեր օրվա ամենալավ 3 ժամերը աղոտքի ուներ, ոչ թե արտխը և որ ոգնած է ալվրան, բանը չի գա, ասելի չի գա, ապա ամենաառողջ արթուն եղած ադեն Աստծո հետ հրապարակ։ Ջորջ Միլլերս է ամենա գարևոր մասը աղոտքի այն 15 վարյանն է ամենը զելես ետքը։ Ամենը սեր է պայսատքի աղջին 15 վարյանի ասկս է, ամենը համովն է, ամենը խոշն է, ամենը ոտտայան է։ Եվ այս ոտ սեղինակը մեր ուշատության գայտն է 3 առավելություններ, որ Քրիստոս մեզի ծույց կտա թեմի Աստծո ներկայությամբ։ Առաջին, նոր ուխտի հարաբերություն և սուրբ հարաբերություն, օրդնյալ հարաբերություն։ Երկրորդ, Քրիստոս մեծ առավելություն էր, որպես մեծ քահանայավետ, Աստծո դան գլուխն է, Քրիստոս բացավ ճամփաների Աստված և գործ կարակելոց մեջ 110 անգամ հիշված է մեծ քահանայավետ։ Իր քահանայավետական ծառայությունը բաց է բոլորին առջև, Աստծո կողմ խտրություն չկա, Աստված երբեք չսրտուն այժմ հարաբերելով այդ կողմը, բոլորին բաց է, բոլորին համար բաց է։ Դոկտոր Բարկլի գեղեցիկ լուսաբանությունը Յուդա լսելով Անգլիո լանդոն քաղաքի մեջ Բալադին Բակինգհեմ Փելասի ուտյապ, սեր որևէ մեկը գրնասի, որ բարադը հոն է, անտիմ, ես անգլիան գտնվի շատ տարիներ առաջ, տարեր չսեմ, ուր է բարադը գարցնեք, որ ասին զովդեր է, Բակինգհեմ Փելասի հոն է, կացե կտա տեսա ուրախացան։ Բայց կսե, այդ անձը, որ գսե ապտիմասնի բարադը, երբեք չի գրնար գուցերքետ բրնել և թակոյինքով դանի, միայն Հիսուս մեզ գրնա Աստծո դանի, հանե բարդ կամ։
կերեցի է խորհուրդը։ Երորդ, առաջարկված եւ բացատրված արաբերությունը Քրիստոս որպես մեծ քանայվետ, ռեական դիսակատարությունը անկարող էր սրտի եւ խղճի մաքրություն տալ, մարդուս բղձված փրությունը ռեական ձեսով չեր գնար մաքրվել, Քրիստոսի պերազներումը դեղչական եւ ամբողջական է եւ իր գրած մաքրությունը գադարյալ։ Եվ Քրիստոս կորս մը գադարե, it's perfect, գադարյալ է, ուրիշ մետ չունինք, եվ որ մեկը դնդունի Իսուս Քրիստոս, ուրիշ Իսուսի մետ չգա։ Եվ Աստուծո գադարած ատքամությունը եւ մեզի գասնի Իսուս Քրիստոսի միջոցով ուրիշ քաղության մետ չգա, ուրիշ զող պատուցանելու մետ չգա։ God has done everything. He has paid the price. Կինը մը գարած է։ Եվ մենք միան գրման կստանա։ Recipients of God's grace, mercy and love. Եվ ամա այդ միջոցով սերներ մեզ գարաշնորդ է հոր կահոն։ Եվ հավատքով, եվ աղոտքով աբակային դեմ արդեն միդենան աստուծո է։ Ներգայիս աղոտքով, բայց օրմը դեմ արդեն միր բաշտեն գիջարաջ Հովան եղբայրն էլ ակնարգություն դրա բաշտելու երկեր եվ այլը այդ ժամանակ հոր սուրպերն է պեկտեր, միրի պարավորենք իր անունը դիլի խորարին ունգի կալով մեզարեքից ստանչիրան։ 22-րդ համարի մեջ կատրը դարնանք հրավերնը հոգևոր նորոգման, հարաճացման, մաքրության, սրպակության։ Ձեր ապրանքերցած եք բոլորսալ, գիտակիցեք, որ հավատացյալներու մեծամասնությունը չու զերքին վճարել այդ առաջարկված գյամքին։ We don't want to pay price. Սու են, քանի որ կիմ, ինաբ ես խաչկա Քրիստոնեական գյամքի մեջ։ Անց որանալ գա, սրպություն գա եվ այս կարգ բարերը ավ չեն խորզազիր որ ծշվախտապար։ Անցը դուրացին, խաչը վերջուր, երևեսի որ սրպության գա։ Ասո, երկրորդական բարեր եղած են այդպես։ Միջտեր եկեղեցին փուն գոչումը սրպության գանք է։ Փուն գոչումը խաչյալ գանք է։ Աստուրած կյանք ապրիլ է։ That's the message of Christianity. Մենք այժմ գուզենք բրձին։ Որը դիգին մը բրիշկի երտակն դվելու համար, չի կնված գարցնեք։ Դոկտոր գսե գորչա միրի բանչես ինձ մեն կնության համար, ասիկա պաղագան իմ բանկություն ուրավ է, բրիշկի գսե առաջին այցելությունը $10 է։ Եվ երկրորդ այցելությունը $5։ Դիգին գսե ոհ, բրիշկի գսե ինչ ուրախություն է քեզ գրգին տեսնվի։ Շատ ուրախություն է, որ գրգին տեսնվ Ուրեմն գսե ինչ թեր գարաճարգես, ով բրիշկը գսե առաջին հանդիպան ինչ, որ գսե ադիկա է գսե։ Աստուծո է գադակ չլը, Աստուծո է գադակ չլը, ամրավար մեր աչեմ գտրվի կին վճարելու իրականություն հոգևոր կյանքին, սերներ ձեզ բանուսը, կխորիկ որ սուղքին հոգևոր կյանք ապրի, բայց սեզի պամըս է, ավելի սուղ է չապրել, ավելի սուղ է չգործատրել, որով է դեմ այդ զողության արդյունքը հավիտյանս պիտի վայելեք, այդ զողության արդյունքը պիտի պիճանա։ 20-րդ համարի մեջ կսե անխախտ վահենք հույսին թավանությունը, անխախտ վահենք հույսին թավանությունը, ոս հաղթանակի հրավեր և ոչ բարդության։ Ծիշպախտապար մենք ավելի բարջված ենք բարդություն գրելու և բարդության ոգեպանությունը շար ավելի շեշտակի է մեր կյանքերու մեջ, կան թե հաղթանակին։ Այվ է մեկ մրցուն մասնակցով, որ միրի մասնակցի, երվայայ որ բարդության ոգյով երդա։ Ես որ կտոտը պիպոնք խաղայի կամ մի քանի ուրիշ սպորտներ, բոլոր երազս հաղթանանք, ասակ պիտնեմ, անակ պիտնեմ, միրի զարգնեմ, միրի գրգեմ պիպոնքը, վերջապես միրահամ եմ ես, միրահամ ախոյան։
Երբեմն երազները քիրագնացան, երբեմն ներգնացան։ Երբեմն զեզուդելն ապես խոնար գավ։ Ոչ որես որ ամեն բանը մասը։ Ուստի, so points on sofoske սկաչելի ճշմարտությունը մեր արժեր գտնի։ Եվ բարձր իրականություններ հաստատի եւ դատորդանակ օրնակի համար Ասոխոսկո երաճեր թվազի Դաստապանյան, լեսնե, օն Դաստապանյայի առաջին չոսը գրստագացնի մարդուս հարաբերությունը Աստծո հետ, ինչ է պարտականությունը, ինչ է իգուչունը։ Եվ ապա վերջին դեսը մարդուս փող հարաբերությունը ուրիշ է, որով հրավերը առողջ հարաբերություն Աստծո հետ եւ առողջ հարաբերություն իրարու է որպես ընտանիք։ Կարևոր եկեղեցին ընտանիք է, Քրիստոսի ընտանիք է, Քրիստոս գլուխն է, մեր անդամներն ենք։ Եվ Աստված կգնդար է, որ մենք առողջ ենք, եւ մենք ամեն բան դրած է մեր դրամատիկյան տակ, որ առողջ ենք։ Եթե անակիստ ենք, եթե հիվանդ ենք, ես եմ անձավոր, Աստված չէ։ Դարձյալ ինչ որ գտավանինք, պարտական ենք ապրել։ Անդրաժեշտ է, որ փաստենք, թե մենք Քրիստոսի հետևորդներ ենք։ Եթե ոչ մի անձ ձևացնենք։ That's right. Խոսքերով շատ թյուրին է ձևացնել։ Ինչպես է սեղպատ, Park Terror, Hallelujah. Այդ ձնեսը գայնի գոր։ Ինչպես է, ո, շատ շրոն է դրոչ մե, այո, ասված գորդնեգոր, ապրիկ գորյակ եվ այլ միշտեր, կիդե որ ինքը չէ ապրիկ գոր պետք է ածին մեզ։ Ավոր թերասաններ են հավանացյաններ, դեմ է գայնով, բայց ուրախ եմ, որ ասված միշտ պատրաստ է մեզ այցելելու, մեզ ներելու, մեզ սրպակելու։ Գսվիտ է սևացնելու մասին, որ խոսինք, նշանավոր քեզագրիչ Գուստավ Դորե, որ նշանավոր արտիստ էր, երբ Եվրոպայի մեջ երկրի երկիր վիճակորդ էր, այդ ժամանակ հիմա ավես Free Europe չէր, որ ես կերտասոսոն, ապա պետք է սահմաններ են ասնել, ճամփորդած ադեմ երկիներեն մեկ ու մեջոն գործուցած եղել պասպորտը, եր սահմաններ մինաստել, բայց պասպորը գործուցած է, պաշտոնյային սե նրամիտ կտնվիր կսե պասպորս գործուցուցի ճշմախտապար, բայց շատ կարևոր ժամատություն ձեր երկրի մեջ, որոմ պետք է լամ ժողովի կամ ծուսատության, խնդրեմ ինձ արդորություն դուրոր անցնեմ երբան։ Ես կսե Գուստավ Դորեն եմ, նշանավոր արտիստը, քեզագրիչը, Գուստավ եմ, կսե կեզ մեզ շատ էր գուկան ասահմանը անցած էր կսեն ասի ինչ նշանավոր մարդն է բան է, որ խատ է բան էր կսե, բայց կսե կեզ արիպ միտամ, թուղթ, ամարիտ, ադե բալում կսե։ Hele burada derse aşı burada kısa girek. O sıra gayretim gerek. Kız kız yaşadı. Ana kerecik bandı vardılar çevirmiyor. Neyse vardı. Ansır. Buraya söyledim. Androjeşti. Vur, mir, հոգևոր յամքերը այնպիսի դեղմ հասնի, որ մարդիկ հարցում հարցնելու պետք չունենան, գիտնան, որ մենք Քրիստոսի հավատքանիք։ 24-րդ համար մեզ հոգևոր պարծուքի հասնելու հրավեր է։ Նկատեցիք սերներ, որ 22-րդ համարի մեջ կսե լեցուն հավատքով, 23-րդ համարի մեջ կսե հույս, եւ ապա 24-րդ համարի մեջ կսե սեր։ Ավա հույսը հոնարձանագրված է, կարդացի։ Եվ ասում ասած, հավատքը ձեզի վեր նայել է, հույսը ձեզի առջև նայել է, եւ սերը ձեզի դուրս նայել է, ուրիշներուն օգտակար լինելու համար։ Մեր դրոճը հրավերը մեզի հոգևոր ջանքի թակատներ հասնելու, ելնելու համար է, վարը մնալու չէ,
Zaire mena uçe. Miş gari lükuna mera çeptir vats asuzu gome der makılsi, der parsanal, iren lemanil, yev iranun o paravore. What a privilege, you know. Mek şalan kam, bızdik parov gıkoğanak. Dolderi mermeçe horun mez iştah bana. Bolire nedevink, zink sirenk, yev zink paravore. Yer mez siro, yara vere, voç tışlanacağım. Sen, kakat nagel, yev gam ampohçaksın ol. Oke vor aroch kyanki. Sen. E voç te tışlanacağım. Ela ke kragan aday tüm yaze, hansı mı gomek ise, mart mı vor, meger tışnami gönügade, tışnami gönügade, analgı sevuni nasıl paregam verir? Միամ մեկ օքի դժտամի չես, միամ դժտամի, բայ անա դաս օքի։ Բայց կսե մեկը, որ մեկ պարեգամ ունի կնգադե, անա ուրիշ տասը պարեգամներ ունի։ Սո ուրիշ խոսկով մեզ պարեգամության գրագր է, որ շատ ավելի լավ է, որ շատ պարեգամներ ունի, նա շատ նա փողանակ դժտամներ։ İrar mov mıdahok metsek. Aysek söyler. Yete düşmanın nanike, megun nanike. Yes alın nanike hayır. İmza vakneri sayacağım burada. Anadan mekle nasıl abeli. Hoson gerta, Evropa, karşıda da bir can burada. Tımıdahok fikir. Ahol tekin. Yekmayrız kınaç. Bir bana lazım. Yedik noçe. Ağutensi olmaz var. Hederini verir. Aciz, aciz. Gümüdağık fiil. Yevgan, yete zavak neres kan, tordik neres, tasbette sorgin yapman, çen laf çen ne kurda, bekli atıyorum. Ne o temin et zamar. Bu haberi ne haber et? Ciş tasbet söyler, aslan orinak olduğunda, men irarbo vida kırkır veruyek, irarbo mıdam kırıyek, yev irarbo ama ağutelüyek. Բայց ճշմարտ տարի փողանակ աշխարհը ներում ենք զինա գողքնեցնենք հոգուճապ պատճառը բան ինչպես մի բառի դաս օբսեդ դիքորը նորը ական եւ մասի շփական բաներ գսենք կամ գես ճշմարտություն դերեկություն մնա ամենամեծ վնասերով բաներն մեկը աստծո գործի մեջ գես ճշմարտություն սուքե սուքե on the line բայց գես ճշմարտություն Anlamak ve nasıl ki karşı. Çatacak irar olmasın bir kanka değil. Kovana geri alıyor, irar ver, artsın üzeri. Bu değil. O kendine satış var çünkü şu dağı. Ben bitkin üzem, kendi narvansı ki, sun kayınç yapıyor. Ama ben o zaman razı ya, az sonra anlamak için. Olur ise var mı? Olur ise var mı? Bir kanka değil. Ankara'nın bir günü Rusya takavori bu deseri, Mezlin Frederik Kesel'e var. Ama senin sinze goşt kibar bir gör. Goşt. Frederik Metzger Seur, Ali Gayet Kitman kız çeksin. Nanamak biziz. Aysa bize der takavur, kuması da linçer kız seur, adam ku Kitman kız çeksin. As, komple parmakürle, as düşman kürle de, der kırave meydan kerümeç. Որի գոշատ դժվարությունը արջեւար ազելան եպիսը պատրին։ Եվ ավա գվերջացնենք 20-րդ համար մեկտեղ հավաքվիլը չտողպս է, ապա մեկից մեկ խորտորենք։ Երոքյուն չգարտացի սխավարդյու խոշոդենք նոնո խորտորենք կսե։ Շիվարին երկեմը խորտորենք մար ոշոդենի գումանք։ Միգծենք, չարշարենք։ Զիրարի սեր ասիկն challenge-ըք Abin lan kırmasın diye yapma. Niye bakma? Koy. No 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 ay o tüy var kırma. Ay don't worry. Asla bir o pek ezi. Bir de o kne. Atarsın mı ki uzi? Ya challenge ne kor? Abin üstünde zirar sirer. As sokorz sirer. Abin korzak sirer. Abin kortak sirer. Ya ise deroçe kalus tarçak mı dedi na? Kov kovi kalinçu. Vicapan canavar. Avuçmanı kosevanar. No,
Aba zirar kaçalereru, zirar herakleru, hokevor korzi, hokevor yanki araçasman. Vorça babadatsiyaneres, miyapan olan, açap yegeretsin zorutyun bunena. Aşkar gortnivi yep serga mermeç, zorutyun ya yep aspats gparavoru. Vorça benk hokevora bez zoravorlan, açap asuzanunu gparavoru. Açap martik Kristosi yukan. Սիրելեր գիրոչը վերադարձը մոտ է։ Մի խապիկ եմ մարդիկ թվարանդել է։ Մինիս ասամսում ապրիլ 23-ին համար աշխարի վերջի բիկար։ Անով որ ինձ եսին աշուշտ կատագով սեմորսի հեջոք պիրել տունան ես ադոսկրում։ Ոչ որդի մարդոն գիտե, ոչ ռեշտակներ գիտե, հավա միայն հայրը Սերը վստայիտ աստովոսին, չարձակրնեն լեցնատ question God's word, եվ իսուս պավլսը, եվ սվայնը, բերջնականի անիկա, հարցման նշան չի գալ, բայց նացած մեր բարդականթյուն է ապրելու, բայց սերլեր, եվ որ գավրին հոգևոր գյանքը, եվ գպարավոյ սինքը, այո դերը միլիկա, բայց էգեք պատրաստվանք զին դիմավորել։ Նայց եք կամ ողջացին եմ երևյան խորդներով։ Հովանես բարձ ծգնոս մներ։ Իսուսի է ժամանակ անցուց և դարձավ աստվածաբան երկար։ Մատիոս չսիրված Մաքսի մարդեր, այերեսը, ադեին զինքը, մանանատրյաներ, Եսուսի է ժամանակ անսուծ եմ եղավ պատմատան։ Պետրոս տակարյուն, հեջել էչի, գրվազան։ Եսուսի է ժամանակ անսուծ եմ եղավ մեծ կարուզիչ, ավելարանիչ եմ եգիրեցական առաշմորդ։ Ասոր նման շատ որինակ երգան, որ ասո խոսկի մեջ եգիրեցակ Եվ համարձագություն ունեցան իրոչը կաղում ներկայանալու Հիսուս Քրիստոսի միջոցով, անոնք աղորդեկցացյան աստուվ է, և իրեն աղորդագից եղան, և իրեն սպնություն նա աստուծով սկսան նմանի, և ողտագար պանդեսացան երևային պաներով, երկրորդական պաներով, որ արջիկ չի ներկայացներ, մեր դարպերությունները շեշտելու, եվ ոչ մեր սերը հայտնելու աստուծով եվ իրարով։ Ես խատ որինագով իր վերջացնեմ, բայց մեջի պատկան ուզեմ, որ անտրատարնակ հովքովի գալու անդրատարման։ Դարնար առաջ կյուրացիմը առաջին անկանվալով լոնդոն դիչն է։ Եր արվեստի գետրոն նգայցել է արդ գյալրի։ Նարպեր կերեցիկ նգարներ կտի դեր։ Եվ ապա մեծ ավես տվավորվեցավ Հիսուսի խաչելության նգարը գիացավ և խորունգ սերմը իր մեջ մդավ և մեծ զգացումով պացականչեց սելով կսիրեմ զինքը, կսիրեմ զինքը, արդյունքներ բոսեր իր աչկերը գետրոնացած Հիսուսի վրա, կսիրեմ զինքը, կսիրեն զինքը։ Եվ ուրիշ չորս ոգիներ միացան երուսին մին գալ կսիրենք զինքը, մին գալ կսիրենք զինքը, մին գալ կսիրենք զինքը։ Սերներ արդյոք աշխար ընգգադեք, որ մինք զինքը կսիրենք, թով այդ սերը կոգոտայի խաչապայդի վայն ողեն մեր յանքերը։
Ya mes sirop lesine ziran sielo yoroche parkiamar. Yek yoroche gochin bor raber zing paravorov yank. Sen ayo padrastem kes paravore. Beyoz meses. Alacak. Yek navar hayr varutyam yevaba hostvantyam ukan kvarchev vor hayoravor ankamner yerkaz en asierke asierki naman urish kiretsi yerker yevon mian manatsaz en yerk chenk korzatrats ajis ais aravut pasarik yerov ammen megusoki mech sirdi mech korze ku yerov sur khopul միջոցով գրավովիչ իր մաքրե բարբե եւ քեզ մոմնեցուր եւ դուրորով դեր եւ իրարուն այնք Քրիստոսի քաղցություն անուշությունը դեսնեն իրարու ձեմքին վրա ոչ թե ուրիշ ժխտական պատկերներ մեզ ճշմարիտ քրիստոնյաներ եւ օգնե որ քինը վճարելու պատրաստ ենք երան սեր ուրանանք մեր խաչը վերցնենք Եվ քո երևետ կանք։ Բարքը բալիվը միշտ եզի լավ ապահեր։ Եվ իմ ամեն տիրոջ Հիսուս Քրիստոսի շնորհքը ուրասում սեր Եսուս։ Եվ սուր պոկույն թախսեր հաղորդակցությունը։ Յուրականչույր հելոնավորոս ներգայեք։ Եվ ապա մեր ազգի զավակներում դարածված աշխարի ամեն կողմ։ Ամեն։ Ամեն։